Խնդիրը ոչ թե շարակվող թեմաների եւս մեկ անգամ լուսաբանումն է միայն, այլ մեր հանրույթում, մեր պրոֆեսորատասախոսական անձնակազմի մոտ երկարատև պահպանվող լարվածությունն է անհարգի։ Լարվածությունը պայմանավորված չէ միայն անցյալ տարվա ինչ-որ խնդիրների սադրիչ բողոքարկումով կամ այս տարվա, այն ինչ կատարվում է Շիրակի պետական համալսարանում, սկիզբ է առել, չեմ կարող ասել երբ, բայց թափ է առել դեռևս 11-12 ուսումնական տարվանից։ Եթե ձեր հիշողությունը լարեք կամ հարցախույզ անեք մեր աշխատակիցների մոտ, կտեսնեք, որ սկսած 12 թվականի հունվարից մինչև այսօր ամեն տարի առնվազն 1 աղմանկահարույց խնդիր ծագել, լուսաբանվել, բարձրաձայնվել կամ քննարկվել է։ Ես չեմ ուզում արտարացնել ոչ մի խնդրի լուծում նախկինում։ Եղել են խնդիրներ, իրոք, որ հարգ եղել բարձրաձայնել, հարգ եղել կազմակերպել ինչ-որ ուսումնասիրություն, հարգ եղել պատժել և այլն։ Չեմ ուզում անդրադառնալ, բայց այն, որ թիրախավորվել է հիմնականում այնպիսի մեթոդներով է թիրախավորում իրականացվել, որ ուղիղ պատասխանատու լինի ռեկտորը։ Բարձր ասելիքս, այսինքն փաստահավաք խումբը, այսպես ասած, աշխատել է ոչ թե իմ օրոք, դա իմ անձով չի պայմանավորված, այլ աշխատել է առնվազն 5-6 տարիներ առաջ սկսած, սա որպես նախաբան, աշխատանքային պայմանագրերը։ Նախ, որ օրենսդրական կոբիտ խախտումով ավանդույթ կար, որ 10 տարի դասախոսի ընտրություն չի իրականացվել, բոլորը մի տարով պայմանագրով են աշխատում, հիմա մենք խնդիր ենք դրել գիտական խորհրդի նոր աշխատանքային ծրագրում, որովհետև մենք ունենանք դասախոսի ընտրություն։ Ի վերջո, դասախոսի կրկնում եմ, անկախ կազմակերպա իրավական վիճակը ակադեմիական ազնվության առաջի երաշխիքն է։ Գոնե մարդը 5 տարի երաշխիք ունի, որ ինքը դասախոս է։ Իսկ որ շարակում է, որ ես առանց պայմանագրի ենք աշխատել, սեպտեմբերի 1-ին նախորդ օրը եղել է ռեկտորի հրաման, բոլոր պարամունքներն անցկացնել նախնական դասապաշխումով, մինչև ուսումնական պլաններում եղած թերացումները վերանայվի, վերասվի։ Հոկտեմբերի 2-ի ամսաթվով թվագրված պայմանագրերը կնկվել է շատ ավելի ուշ, քան հոկտեմբերի 2-ին, բայց հրամանը կա։ Երբ նոր էի սկսել պաշտոնավարել, հանդիպում էի մեր համալսարանի բոլոր ամբիոնների հետ։ Մի ամբիոնում հարց էին բարձրացնում դասախոսի ակադեմիական ազատության մասին, մյուս ամբիոնում կույկի մասին և այլն։ Պարոն Խորիկյանը առաջին իսկ հանդիման ժամանակ շատ վրտոմունքով խոսեց մագիստրատուրայի քննությունները վերացնելու մասին։ Պարզվեց, որ առաջին տարին է, որ մագիստրատուրայի, կրկնում եմ, ապօրինի կազմակերպող քննություններում պարոն Խորիկյանը նշանակվել էր մինչև իմ կալը միանգամից 2 հանձնաժողովի նախագահ՝ պատմության և իրավագիտության։ Սա այն դեպքում, երբ իրավագիտության հանձնաժողովում ընդգրկված որպես անդամ Մարտին Ղևոնդի Թադևոսյանը իրավագիտության տեխնազու դոցենտ էր։ Այսինքն, չեմ կարող ասել, ինչպիսի սպասելիքներ ուներ պարոն Խորիկյանը, բայց մինչև այսօր չի հաշտվում մագիստրատուրան առանց քննություն անցկացնելու։ Խոսում եմ միայն փաստերով։ Մագիստրատուրա ընդունվել են 15-16 ուստարում ընդամենը 107 ուսանող, 16 թվականին առանց քննություն անցկացնելու առաջին տարին 238, այս ուսումնական տարում 269, 2 և ավելի անգամ։ Բացի այդ, կանխվեց նաև մի շարք անհարգի ամպոպիչ ստուգումների տեսակներ, այդ թվում նաև ակնարկային դասախոսություններ, որը նախորդում էր պետական քննություններին և ավարտվում էր քննությունով, լրացուցիչ հարցաշարով և այլն և այլն, և բնական է սա, որ սա նախորդող քննություն որպես պետական ավարտական քննությունների արժևորվում էր առանց փակձերը բացելու։ 11-12 ուսումնական տարվանից, թե կարող է փաստը լավ չեմ հիշում, 12-13 ուսումնական տարվանից, ինչ որ անորոշ թղթիկով բուհում դասաժամերն անցկացվել են 70 րոպեով, կոպտորեն խախտելով կարգը։ Այսինքն, արդյունքում 4 կամ 5 տարի ուսումնառության պարագայում առնվազն 6-7 ամիս պակաս է ուսում կազմակերպում, շատ պարզագույն հաշվարկով, ոչ մեկը չի բարձրաձայնել,
Ոչ մեկը չի անհանգստացել, ուսանողների ցավով տարտով քնող արտնացողները չեն խոսել այս մասին, որովհետև խնդիրը միայն պայմանավորված չէր ռեկտերի գործունեությամբ։ Կար դասացուցակ կազմողներ, ճիշտ է, կային անձիկ, ովքեր պատասխանատվություն են կրում ուսումնառության կազմակերպման բուն գործընթացի համար։ Սա այն դեպքում, երբ ումում կար 4500-ից 5000 ուսանող, հիմա երբ առկա համակարգում ունենք 1200-1300-ի կարգի ուսանող, լսանային ֆոնդը գլխավոր մասնաշենքում հազիվ է բավարարում։ Պարբերաբար բարձրաձայնվել են այնպիսի խնդիրներ, կրկնում եմ, որով թիրախավորվել ռեկտորը և ռեկտորի չագետավոր զգոնությունը իրենց կարծիքով, սևեռելով այլ հարցերի վրա, կարողանային ստեղծել միջավայր, ստեղծել պայման, որպեսզի ծավալեին իրենց իսկ հարմար ձևով ուսումնառություն։ Գերծանրաբեռնված միջավայր, 4500 ուսանող, կիսած դասաժամեր, անհատ ու անհաշիվ պաշխող ժամեր և այլն։ Հիմա մենք շատ ենք խոսել, լսել ձեզ հետ միասին լիցենզիաների տրամադրման։ Երբ Շիրակի պետական համալսարանը ամբողջ Հայաստանի Հանրապետության բոլոր պետական բուհերի մեջ միակ բուհն էր, որ 17-18 ուսումնական տարում ընդունեց ավելի շատ բակալավրի ծրագրով ուսանողներ, քան անցյալ տարի, որովհետև այս ամենը չպայմանավորեին բուհում կառուցվածքային, բովանդակային, ակադեմիական ազնվության էական փոփոխություններով, պատճառաբանվեց, որ ուսանողներ շատ են ընդունվել, որովհետև նոր մասնագիտություններ կան։ Նոր մասնագիտությունների առումով մենք իրավագիտություն առկա չենք ունեցել, քաղաքագիտություն ընդունվել է 4 միայն սոցիոլոգիայով ենք ունեցել բավարար խմբի քանակով մարդիկ։ Համասարան արդեն ունի հյուրատուն, որի մասին չեն խոսում, որտեղ կարող են ապահովել իրենց գիշերակացը, հրավիրել դասախոսները։ Բացի այդ, ուսուցման նոր տեխնոլոգիաների ներդրումն պարագայում առանձին սևեռվել, թե քանի դասախոս ունենք տվյալ առարկայից պաշտպանված հյուրությունների տեխնազու և այլն, կարծում եմ արդեն ժամանակավրեպ է։ Նախին ռեկտորի նախաձեռնությամբ Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտը ստացել է 4 ուղղություններով հայցորդական կամ ասպիրանտական ուսուցում կազմակերպելու թույլտվություն, ընդամենը 4։ Բայց առանց լիցենզիայի, թույլտվության մեջ կսելով նախարարությանը, ոչ թե բացի այս 4 ուղություններից, որի լիցենզիա կա, բարձրագույն կրթության մասին օրենքը հստակ ամրագրում է, որ ցանկացած կրթական ծրագիր իրականացվելու է համապատասխան պետական լիցենզավորումից հետո։ Բացառապես ոչ թե լիցենզիան թերի են ստացել, ճիշտ են ստացել, սխալ են ստացել, այլ առանց լիցենզիայի ստանում են պետական պատվիրի տեղեր բանակի տարկետումով, ուղարկում են, կազմակերպում են ասպիրանտուրայի ընդունելություն, նույնը հայցորդական, պարզ է, տասնյակ և ավելի։ Հիմա խնդիրը ո՞րն է, ես այս մասին էլի չէի խոսելու, հիմա խոսելու եմ ստիպված, որովհետև դեռևս ունենք ուսումնառությունը չշարունակող չավարտած հայցորդներ, որոնց լիցենզիան մենք չունենք։ Ես հիմա դիմելու եմ նախարարությանը, որ երկու ճանապարհ գտնենք։ Մարդիկ վարձավճար են մուծել, հաջախել են, խախտում են մարդու իրավունքը։ Կրկնում եմ, խոսում են լիցենզիա տրամադրելու թերությունների մասին, չեն խոսում, որ առանց լիցենզիայի ընդունել են ասպիրանտներ ուսանողական վարձերի թե պլանավորումը և թե վարձավճարների զեղչելը։ Առ այսօր 2007-08 տարվանից վերջի 10 տարիների կտրվածքով բացարձակ թվով չի եղել այնպիսին, ինչպիսին այսօր է։ Այսինքն, այսօր վարձերի հավաքագրումը մոտավորապես տարեվերջին ընթացիկ նեսական տարվա կտրվածքով կլինի 600 միլիոն, 50 միլիոն իկարքի և ավելի, մի քիչ նման վարձավճարների չափ արձանագրել է բուհը 10 տարի առաջ, երբ ունեցել է 2.5 անգամ ավելի ուսանող։ Ես թեմ չեմ, վարձավճարը կարող է թանկացել, բայց չեմ կարծում 2.5 անգամ, փաստ, բացարձակ արժեքով եմ ասում։ 10 տարիների ընթացքում զեղչերի հանդրագումարը բացարձակ արժեքով թիվ որպես չի հավակնում հավասարվել զեղչի այնքանակին, ինչ կան զեղչեր ենք այս տարի, դեռևս չենք ավարտել հեռագայի զեղչերի խնդիրը։ Պարզ է, մենք զեղչելու ենք միջին թվաբանական հաշվարկով
42-ից 42 միլիոն, 42 միլիոն արդեն ձեղջել ենք հերական չհաշվարկված։ Բացի այդ, վարձավճարի աղմուկը Սարկովի էր, նպատակային, ասեմ ինչպես։ Չուր տեղեկատվություն տարածվեց ուսանողների շրջանում, որ վարձավճարների ձեղջի համակարգը փոխվել է։ Մենք ստիպված հաջորդ իսկ օրը էկրանով հեռուստացույցի էկրանով մեր ներքին հայտարարություն տեղադրեցինք։ Հետո ճշտվեց, հետո խաղաղվեց, անցավ։ Ձեզ տարօրինակ չի թվում, որ գրադարանի հետ կապված խնդիրը, դահլիճի ապամոնտաժման խնդիրը, որոնք սկսվել և իրականացվել են առնվազն 5-6 ամիս առաջ, բարձրացնում են հանկարծ միանգամից բոլորը։ Այսինքն հավաքովի խճանկարի պես հատվածները հավաքել են մարդիկ, որպեսզի մի օր բարձրացնեն։ Գրադարանի մասով դուք ներկա եք, հավանաբար, որ ուսանողը բարձրացնեց, որ երբ խոսքը վերաբերվում էր խնդիրը դրվար փոս յուրաքանչյուր ամբիոն, տարանջատի, իր համար անհրաժեշտ գրկերի խմբականակը, հետո որոշի պիտաներությունը և ոչ, ինքը և պարոն Խորիկյանը միասին են տարել։ Հունիս թե հուլիս ամսին, եթե այդ ժամանակ կար ինչ-որ չարաշահում, կար ինչ-որ սխալ վերաբերմունք, կարելի էր ասել։ Ծառերը նկարեցին, երբ խորը էդի ենթարկեցինք, ապրիլ ամսին, հետո որ ծառերը նոր թարմությամբ վերականգնվեցին, կալեյդոսկոպից, այսինքն խճանկարի հետ հատվածից, այդ մասը առանձնացավ։ Այս մասին չխոսենք, մեր ժամանակը խնայենք։ Ուրեմն բյուջեի մասին անհանգստանում են 70 միլիոն պարտք ունենք նախկին վարձավճարների։ Մարդ կա բուհը ավարտել է 3-4 տարի ոչ մի լոմա չմուզելով։ Ունենք 500,000 դրամ, 300,000 դրամ պարտք ունեցող շրջանավարտներ։ Ինչի՞ չէին բարձրաձայնում, որովհետև պայմանավորված չէր միայն արգտերով։ Հիմա մենք ունենք չմուծած ավարտած ուսանող, որը գլավոր պատճառաբանում է, որ այս կամ այն պաշտոնյան իր մեկնաբանությամբ անիրավի իրեն զրկել է պետական պատվերի տեղից, ինքը հայտնվել է վճարովի ուսուցման համակարգում, այդ իսկ պատճառը ունի վարձավճարի պարտք։ Չենք խոսում, որովհետև խոսել և քննարկել անիմաստ է, քանի որ խնդրին իմիջիայլոց հարցումներից մասնավոր առայժմ ոչ մեկին չի հովանավորել ռեկտորը։ Ես այդպիսի դեպք այս պահին չգիտեմ։ Բուհի ընտածիք հաշվին, երբ ես սկսել եմ պաշտոնավորել, պաշտոնապես հայտարարում, ինձ տվել է հաշվապահությունը, եղել է 394.8 միլիոն դրամ։ Միայն անցյալ տարվա սեպտեմբեր ամսից աշխատավարձի բարձրացումով ամսական աշխատավարձի տեղաշարժը բույի համաշտովով կազմել է 25 միլիոն։ Մոտ առապես 42-ից տարել է 67, 37% աշխատավարձի բարձրացում, որի արդյունքում շուրջ 300 միլիոնը վճարվել է որպես աշխատավարձի լրաբճար։ 394 միլիոնի մասին ենք խոսում։ Երբ ես սկսել եմ պաշտոնավարել, բուհում մրցույթը հայտարարված, շինարարը ոլորշված, վերանորոգման աշխատանքներ են եղել ընթացքի մեջ, նախագիծը ավարտված, բնականաբար, որի արդյունքով էլ անհրաժարվում ենք գում, բայց ասեմ, շահարկվում է զուգարանները, որը եղել է նախկին նախագծով։ Շահարկումը դահլիճի մասով 118 միլիոնով ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը։ Դահլիճի հիմնանորոգման ծախսը 34 միլիոնի կարգի է, դահլիճի կառուցվածքն այնպիսին է, որ նույնիսկ այդ ամֆիթատրոնի տակ կարելի է դռնակ կամ մյուս կողմից մտնել և ուսումնասիրել և չապել, չապագրել խնդրի չկա, արդեն բազմաթիվ տեղեկանքներով, չապագրումներով ներկայացված է տարբեր այզյաններ, կարող է ձեզանի ցանկացածներ անզեն աշկով այդ ծախսային մասը գնահատել ձեր ցանկացած մասնագետի հետ։ Դահլիճին հարակից տարածքը, որը հիմնականում ծառայելու է ուսանողներին համար նախատեսված բանականության բանալի ակումբի համար, արդեն վերտարությամբ նշված կա, գույքավորված չի միայն, ավելի թանկ արժե, որովհետև ունի սեպական հանգույցներ, սանիտարական շատ ավելի բարձրակարգ։ Դահլիճի վրա ծախսված գումարները այն գումարները չեն, ինչ տնտեսվել է։ Դահլիճի վրա ծախսված գումարները գումարներ են, որոնք տվյալ ընթացիկ տարում, անցյալ տարվա երկրորդ կիսամյակի 6 տարի բուհի եկամուտների հաշվին է։ Ճաշարանի մասով թվերն ուղղացված են, սարքավորումները ձեռք է բերվել մրցույթով, կարծեմ 15 միլիոնի կարգի, 2-3 կամ 4 միլիոնի կարգի վերանորոգում է եղել, որի մասին դուք կարող եք ինքներդ նայել, ընդելակնառու, թե ինչպիսին է
տեսքը ինչպեսին էր նախկինում։ Մի տարի եւ 3-4 ամսվա ընթացքում բուհը ունի 3500 քառակուսի մետր լրացուցիչ շենքային ծավալ, երրորդ ավակ դպրոցն է։ Ռազմական ամբիոնը անթույլատրելի պայմաններից տեղափոխվել է Շիկեղ շենք, քոլեջը անթույլատրելի պայմաններից եւ ավակ դպրոց տեղափոխվել են Շիկեղ շենք։ Եթե նախորդ տարիներին ոչ թե ամեն տարի այլ հնգամյակը 1 բուհը նյութատեխնիկական եւ շինությունների մասով այսքան զարգացում ուներ, մենք այսօր կը հավանաբար կմրցենք Երևանի ճարտարագիտական համալսարանի կամ pedagogical համալսարանի հետ։ Բարեն ասեմ, կապտուցան գիտության նախարարը դրությունը մի քանի օր առաջ սկզբունքների հետ կապված։ Այո։ Եվ ըստ էության, ինքն ինչ ասել է նախարարը, դա մենք գիտենք։ Ուզում եմ հասկանալ հիմա։ Ցավոքսելի ես չգիտեմ ինչի ասել նախարարը։ Հա։ Ես նայեցի կայքերում առաջորդ չտեսա որևէ բան, բացի այդ միջոցառումից, հետո եղա երևի չեմ տեսել։ Հա։ Հիմա ուզում եմ հասկանալ, դե ինչի ասվես, ստուգումներ։ Ասեմ ձեզ։ Ասեմ ձեզ։ Ինչի ասվել ինձ։ Նախ ստուգումների ամբողջ գործընթացը սկսվել է արդեն հետևյալ կերպ. Եկել է ստուգող ուսումնասիրություններ կատարող հանձնաժողովի նախակա, ներկայացել է ինձ, տվել է հրամանը, ասել է ստեսություն։ 4-րդ թե 5-րդ օրը չեմ հիշում, ներկայացել, ասել եմ մենք ավարտեցինք։ Բոլորը զրուցել է բոլորի հետ, պրոռեկտորների, դեկանների, ամբյունի վարիչների, ընդդիմախոսների, բոլորի։ Այնինչ արձանագրել են, վերլուծել են երկար ժամանակ, հետո ինձ ուղարկել են փաստաթուղթ, որին ես ցանոթանամ իրենց նկատառումները եւ ես կարծիքով բացթողումներ եւ սխալները, որը ինձ է ուղարկված, որովհետեւ ես արտնեմ որպես կողմ, ճիշտ քննարկման ես որպես կողմ, որովհետեւ ինձ չեն լսել։ Եվ ոչ էլ հնարավոր էր այնտեղ։ Շատ անկեղծ ու բաց ասում եմ։ Ես իմ հիմնավորումներն ու պատասխանները ուղարկել եմ քարավոր, որից հետո նոր համադրելով, եթե հարցեր ունեն, ինձ նորից հրավիրեն։ Ուրեմն հարցեր չկա, կա բաց թողում եմստեղ։ Դե ասացի, իմ նկատառումները Սատիկ ջան, ուղարկել եմ։ Եզրակացության հիմնականում թիրախավորումը ինտեգրված ուսուսումներ, եւ ուսումնական պլաններում տեղ գտած թերություններ, որը արդեն հոկտեմբերի 2-ի գիտական խորհրդով վերացվել է։ Ուսումնական պլանների փոփոխություն կար, կարիք եւ հրամայական պահանջ, որովհետեւ անցյալ տարի, երբ սեպտեմբերից հետո ես սկսեցի ուսումնասիրել ուսումնական պլանները, ծրագրել դասապաշխումները, ժամերը, պարզվեց մի պարադոքսալ երևույթ։ Երբ բուհ ունեցել է 1000 ուսանող ավել, պարապվել է բուհում, ասենք 135000 ժամ մի տարվա ընթացքում, երբ ունեցել է 1000 ուսանող պակաս կամ 700 ուսանող պակաս, պարապվել է 150000 ժամ։ Բարձրացել են այն խնդիրները, որոնք թիրախավորվել են ռեկտորին եւ նախինում եւ հիմա։ Հետեւությունները թողնում եմ ձեզ։ Եթե պատվեր չես, ինչի համար է երկրգնեմ փաստահավաք խումբը այդ ամեն ինչը պահել բարձրացնելու մի օր։ Իրենք եւ ուսումնական պլանների կազմման մասնակիցն են, եւ հետևողը, եւ համակարգողը, եւ չգիտեմ, կազմակերպողը, ժամանակին խնդիրը դարձնեին քննարկման առարկա, բարձրացնեին գիտական խորհրդում, բայց արդյունքում, որբիսի կրկնում եմ, ճագերտավոր զգոնությունը տեղին պահեն ռեկտորի, որի դիմաց ակնկալել ստացել են արդոնություններ, իրավասություններ եւ այլն։ Եթե որևէ մեկի մտքի ծայրից անցնում է, որ այս կարգի խնդիրների հենքով մենք հետ ենք կանգնելու վերափոխումներից, ես արդեն թվեցի հաջողությունները մասնակիորեն, եւ հետ ենք դառնալու այն վիճակին, ինչ ունենք, ես չեմ խոսում ինչ ունենք, որտեղ բոլորից լավ գիտենք, դուք այս մարզի, այս քաղաքի բնակիչներն եք, հանրությունն էլ լավ գիտի, չի լինելու դեպս բան, մենք չենք ընկրկելու։ Ես հստակ հաշվել եմ 165 երեխա այս տարի Երևան չի գնացել տարբեր ծրագրով բակալավրի, մագիստրոսական։ Հստակ հաշվել եմ, դա ձեռք բերում են։ Ես դրանով հպարտանում եմ մեր ամբողջ կոլեկտիվը։ Շարունակելու են, չի լինելու հետ դարձ, ի դարձը սրճարանը յուր։ Չի լինելու, վստահաբար ասում եմ ամբողջ համակազմի անունից, չի լինելու։ Չի լինելու կախյալ դասախոս։